Լոռու մարզի դեպետ համայնքն ունի 352 տնտեսություն և 914 բնակիչ։ Համայնքում խնդիրները բազմաթիվ են։ Ճանապարհներն անբարեկարգ են, չկա նախակրթարան։ Համայնքապետն ասաց, որ հանրակացարանի հին շենքում նախակրթարանի սաների համար տրամադրվել է տարածք, սակայն պայմաններ չկան։ Դպրոցի շենքը ևս նորոգման կարիք ունի։ Եվ խմելու և ոռոգման ջրի ցանցերը գործում են մասնակի, կա աշխատատեղերի բացակայության խնդիր։ Համայնքում չկա գյուղտեխնիկա, ինչն էլ հավելյալ խնդիրներ է առաջ բերում։ Գյուղտեխնիկան աշատ սակավ, մեր մոտ հնձիշներ, հակավորիշներ, վարող գութաններ, շատ սակավ աստեր, չիքի գութան ընդանապես գրիչում չմի որ վարեն, հակավորող մի հատ, մի հատա, մի երեկ հատ հնձիշներ են, որոնք կիչ են, չեն բավարամ ժողորդին։ Անի Հարությունյան, Մոլորակ,